2013 թվականը։ Տարվա վերջին թողարկումն է մարզային խնդիրներով ու հաջողություններով։ Եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Ավանդաբար ամեն տարվա ավարտին պետական ու մասնավոր ընկերությունների ղեկավարներն ամփոփում են տարին նշում հաջողությունները մատնանշում բաց թողումները։ Անցնող շաբաթ մարզպետ Արթուր Նալբանդյանը տեղական ու հանրապետական մամուլի ներկայացուցիչներին հրավիրել էր տարեվերջյան մամուլի ասուլիսի։ Մարզպետն ամփոփեց մարզի տարբեր ոլորտների 2013 թվականի ցուցանիշները, խոսեց գալիք տարվա ծրագրերի մասին, ապա պատասխանեց լրագրողների հարցերին։ Մարզպետ ըստ ոլորտների ներկայացրեց մարզի 2013 թվականի ձեռքբերումները։ Անցնող տարին աննախադեպ է եղել գյուղատնտեսության ոլորտի համար։ Լոռու մարզի 42.000 հեկտար հողատարածքներից 2011 թվականին մշակվել է շուրջ 22.000 հեկտարը, 2012-ին 23, իսկ արդեն 2013 թվականին մշակվել է շուրջ 27.000 հեկտար վարելահող։ Տարին նպաստավոր է եղել հատկապես հացահատիկային կուլտուրաների համար։ Նախորդ տարվա համեմատ հացահատիկի բերքը շուրջ 15.000 տոննա այով ավելի է։ Մշակվող ցանկատարածությունների ավելացմանը նպաստել են կառավարության գյուղատնտեսությանն աջակցող տարբեր ծրագրերը։ Պատկերացրեք, թե ինչ ահռելի տարբերություններ կան եւ ամեն տարի աճի տենդենսը նկատվում է։ Բայց աճի տենդենսը չէր լինի, եթե չլիներ պետության կողմից այն աջակցությունները, որը տրվում է մեր ֆերմերներին, մեր գյուղացիներին։ Գիտեք, որ արդեն շուրջ 3 տարի պետության կողմից մեր գյուղացիները ստանում են աջակցություն պարտանյութի տեսքով, դիզվառելիքի տեսքով եւ սերմացույի տեսքով։ Քաղաքաշինության ոլորտում 2013 թվականին լուրջ միջոցներ են ներդրվել։ Այս գումարով մարզի համայնքներում վերանորոգվել են շենքերի տանիքներ, ասֆալտապատվել են ճանապարհներ, վերանորոգվել են դպրոցների ու մանկապարտեզների շենքեր, մշակութային կրթօջախներ եւ բուժհաստատություններ։ Հրատապ ծրագրերն ուղղվել են նաեւ համայնքներում գազիֆիկացման, ճրագծերի նորոգման, անցկացման աշխատանքների։ Մարզում 2 բուժհաստատություններ են կառուցվել։ Հիմնանորոգման աշխատանքներ են կատարվել առողջապահական մի քանի հաստատություններում։ Այս ամենից բացի ժամանակն է նաև բուժհաստատությունները համալրել նոր կադրերով, շարունակում է մարզպետը։ Արդյունաբերության ոլորտում 2% անկում է նկատվել, սա կապված է համաշխարհային շուկայում հատկապես վղնձի գների անկման հետ, ասում է մարզպետ Նալբանդյանը։ Կրթության ոլորտում առկա խնդիրները քիչ չեն։ Մարզի շատ համայնքներում արտագաղթի հետ կապված դպրոցներում զգալի նվազել է աշակերտների թիվը, ու քանի որ պետությունը դպրոցին ֆինանսավորում է աշակերտի թվականակով, ֆինանսական միջոցները չեն բավականացնում։ Մարզպետարանի ենթակայությամբ գործող այսօր 151 դպրոց կա, որտեղ աշխատում են 3400 մանկավարժ։ Հունվարի 1-ից հանրակրթության ասպարեզում հնարավոր է կրճատումներ լինեն։ Կրթության համակարգում մենք բարեփոխումների փուլում ենք, չի բացառում, որ հունվար ամսից մենք կապված աշակերտների թվի նվազման հետ որոշ կրճատումներ կատարենք նաև կրթության ոլորտում։ Ես նախապես ուզում եմ սրա մասին հենց մեր լրագրողների հետ խոսել, տեղեկացնել, որպեսզի նաև ձեր միջոցով տեղեկանան բոլոր այն մարդիկ, ովքեր աշխատում են մեր կրթօջախներում։ Լրագրողների կողմից մարզպետին հարցուղվեց Սպիտակի տարածաշրջանում բնակարանաշինության վերաբերյալ։ Glendale Hills կազմակերպությունը շատ համայնքներում անավարտ է թողել առանձնատների շինարարությունը։ Մարզպետը նշեց, որ դեռևս 505 անավարտ բնակարաններ կան, որոնցից 246-ի շինարարությունը ընթացքի մեջ է, իսկ մնացած բնակարաններին նույնիսկ սկսված չէ։ Կազմակերպությունը խոստացել է 2014 թվականից վերսկսել բնակարանաշինության ծրագիրը։ Այլ հարցը կհա հասցնեն արդյոք մինչև 2014 թվականի վերջ ավարտին հասցնել սկսված աշխատանքները, ինչը նախատեսված է բնակարանաշինության ծրագրով։ Լրագրողները մարզպետին հարցեր ուղղեցին նաև արտագաղթի թեմայով, խնդիրը լուրջ է հատկապես գյուղերում։ Հարցուղվեց նաև սահմանամերձ գյուղերի սահմանի հետ կապված խնդիրների մասին։ Լոռու մարզում արտագաղթը բարձր տոկոս է կազմում, արտագաղթը նկատելի բարձր է Վանաձոր քաղաքում։ Նախկին արդյունաբերական քաղաքում արտագաղթի խնդիրը կարող է լուծվել Քիմպրոմի վերագործարկումից հետո, ասում է մարզի ղեկավարը։ Մարզում արտագաղթի դեմ պայքարում անհրաժեշտ գործոն է նաև մանր ու միջին բիզնեսի խթանումը, ասաց մարզպետը։ Եվ այս առումով մենք տարբեր կառույցների հետ աշխատանքներ ենք իրականացնում, շատ լավ գիտակցելով, որ առանց փոքր ու միջին բիզնեսի տնտեսություն զարգանալ չի կարող։ Դրա համար ավստրիական ֆինանսական աջակցությամբ մենք փորձում ենք իրականացնել մի շատ կարևոր ծրագիր, ասեմ, որ
այդ ծրագիրը իրականացվում է Լոռու մարզում եւ Շիրակի մարզում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ աղքատության տոկոսը մեր մարզերում բարձր է, բնականաբար արտագաղթի տոկոսն էլ է բարձր։ Մարզի 2013 թվականի դրական ձեռքբերումների մասին խոսելով Նալբանդյանը նշեց, որ գրեթե բոլոր բնակավարներում այս տարի հաջողություններ են արձանագրվել, իսկ Լոռու մարզպետարանի աշխատակազմում տարվա համար նախանշված ծրագրերը հաջողությամբ կատարվել են։ Մարզում պլանային ցուցանիշները գրեթե ամբողջությամբ ապահովել են նաև սեփական եկամուտների հավաքագրման մասով։ Ասուլիսի վերջում ամփոփվեցին Լոռու մարզպետարանի կողմից հայտարարված լրագրողական մրցույթի արդյունքները։ Սահմանված են եղել 3 անվանակարգեր՝ Ֆորտունա հեռուստաընկերության լրատվական բաժնի ղեկավար և մեր հաղորդաշարի թղթակից Սարգիս Գոքորյանը պարգևատրվեց Տիմ Մարմիների գործունեության լավագույն լուսաբանում անվանակարգում։ Սարգիսին և մյուս հաղթողներին պարգևատրեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը և բոլոր լրատվամիջոցներին բեղմնավոր աշխատանք մաղթեց նաև Գալիկ Տարում։ Մարզպետը տեղեկատվության հետ կապված ևս մեկ լավ լուր ուներ։ Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքը հանրապետության 50 պետական մարմինների պաշտոնական կայքերի լավագույն հնգյակում է, իսկ 10 մարզպետարանների շարքում երկրորդն է։ Պետական կառույցների մեջ 4-րդ տեղում ենք։ Սա ինձ թվում է իրոք մեկ անգամ ևս ապացուցում է այն փաստը, որ մարզպետարանը թափանցիկ է յուրաքանչյուր իր աշխատանքի մեջ։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ 2014 թվականից մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցները ֆինանսական խնդիրներ կունենան, ուստի փոքր դպրոցներում օպտիմալացումն անխուսափելի կլինի։ Այս մասին հայտարել է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը անցած 2 շաբթի տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության ժամանակ։ Իսկ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը տեղեկացրել է, որ կառավարության աջակցությամբ մատչելի գներով տրված պարարտանյութի գումարների հավաքագրումն ընթացքի մեջ է։ Պարտքեր ունեն միայն Լուսախբյուր, Սարահարթ, Կաթնաջուր, Միխայլովկա և Վարդաբլուր գյուղերը։ Մարզի ղեկավարը հանձնարարել է ոչ միայն հետևողական լինել հավաքագրման ուղղությամբ, այլև առաջարկել է Գալիկ Տարում հենց տարեսկզբից սկսել հավաքագրումը և նոր միայն հատկացումներ իրականացնել։ Խորհրդակցության մանրամասները ներկայացնում է Սարգիս Գոքորյանը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը մասնակցել է տարածքային կառավարման նախարարությունում մարզպետների մասնակցությամբ անցկացված խորհրդակցությանը, որի ընթացքում կարևորվել են սեփական եկամուտների հավաքագրման և համայնքներում 2014 թվականի բյուջեների կազմման գործընթացները։ Նշված առաջնահերթության կարգով կարևորվեց աշխատանքային խորհրդակցության ընթացքում ևս պարզվեց, որ սեփական եկամուտների հավաքագրման մասով դեկտեմբերի 13-ի դրությամբ վիճակն այդքան էլ վատ չէ, նշեց ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետը։ Ինչ վերաբերում 2014 թվականի բյուջեների գործընթացին, մարզի գրեթե բոլոր համայնքներում արդեն հաստատվել են բյուջեները, 2014-ի հուլիսից նվազագույն աշխատավարձն է բարձրանալու, ուստի պետք է ծախսերը առավելագույն արդյունավետ և նպատակային պլանավորել, քանի որ պետության կողմից լրացուցիչ դոտացիա տարվա ընթացքում չի տրամադրվի, ավելացրեց մարզպետը։ Այդ տարբերության համար փոխադրություն չի լինում, որտեղ գրեթե բոլոր համայնքներում դոտացիաները աճել են, իրենք պատկանում են իրենց գումարների մեջ տեղավորվում։ Երբ մարդ կա, պետք է նույնիսկ կրճատումներ անել, որտեղ մենք գիտենք, որ համայնքում կա ուժացված հաստիքներ, որ համայնքում կա ոչ իրատեսական բյուջե ծախսային մասով, իրենք պատկանում են այդ ամեն ինչը վերել նորմալացնել։ Մարզպետը տեղեկացրեց, որ վերոնշյալ խորհրդակցության ընթացքում մարզպետարաններին է ներկայացվել հանրակրթական հաստատություններում ուսումնաօժանդակ անձնակազմի տիպային հաստիկների ցանկը, այն որ 2014 թվականից մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցները ֆինանսական խնդիրներ կունենան անխուսափելի է, բայց օպտիմալացման մասին հստակ կարելի է խոսել միայն 2013-ի ավարտին կամ 14-ի սկզբին։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայադյանի, դիմ հարցերով վարչության պետ Դավիթ Մանուչարյանի և գյուղատնտեսության ու բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանի ուղեկցությամբ անցած շաբաթ Տաշիրի տարածաշրջանի Նորաշեն համայնքում էր նորամուտի կապակցությամբ, այնտեղ է եղել նաև մարզպետանի ժամի նկարահանող խումբը։ Լոռու մարզպետին ու մարզկենտրոնից ժամանած հյուրերին Նորաշենի դպրոցի բակում դիմավորում են աղուհացով, ապա ուղեկցում արդեն շահագործման հանձնված նախակրթարան, որը գործում է նախկին տարական կրթության մասնաշենքում։ Համայնքում փոքրիկների համար արդեն 20 տարի չկար ոչ մի հաստատություն, խնդիրը լուծելու եկավ համաշխարհային բանկը կրթության մատչելիության ապահովում դրամաշնորային ծրագրի շրջանակներում, ներդրումը կազմեց 4.300.000 դրամ, համայնքն էլ ներդրեց 1.500.000 դրամ ու արդեն նախակրթարանը ծառայում է մի քանի տասնյակ փոքրիկների, ովքեր մարզի ղեկավարին դիմավորում են նախակրթարանում սովորած երգով։ Մեզ համար շատ կարևոր է
հատկապես գյուղական համայնքներում ունենալ նախակրթարաններ, որովհետև համայնքային բյուջեները հնարավորություն չունեն, որպեսզի մանկապարտեզներ պահեն։ Այս առումով պետություն համայնք համագործակցության շնորհիվ մենք կարողանում ենք դպրոցներում բացել նախակրթարաններ։ Բացման հիմնական նպատակը դպրոցներում եւ նախակրթարաններում ուսման որակը բարձրացնելն է։ Սա մեզ համար կարևոր գերագույն խնդիր է, որպեսզի մանկապարտեզ նախակրթարան հաճախող երեխաները իրենց գիտելիքներով տարբերվեն չհաճախող երեխաներից եւ համոզված են, որ այդ նորմալ որակյալ կրթությունը կպարտադրի մնացած ծնողներին ևս, որպես իրենց երեխաներին ուղարկեն օգտվելու նախակրթարանի հնարավորություններից։ Նախակրթարանի ու այնտեղ հաճախող փոքրիկների համար բաժակ բարձրացնելուց հետո հյուրերը շարունակում են մնալ դպրոցի հարկի տակ։ Այս անգամ համայնքի պարախումն է ցույց տնում հնարավորությունները։ Շենքային պայմանները լավը չեն, դպրոցը նորմալ չի ջեռուցվում, բայց դա չի խանգարում, որ նորաշենցիները պարել սովորեն։ Համայնքը, ես իմ ասեմ, շատ լուրջ խնդիրներ չունի, ունենք կուլտուրայի տան վերանորոգման ուրման ծրագիր, 14 թվականի մեջ կկատարենք, դա ևս մարզպետարանի օգնությամբ և համայնքի ներդրումով։ Մարզի ղեկավարի հաջորդ հանդիպումը Նորաշենի դպրոցի աշխատակիցների հետ է, մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցները ֆինանսական խնդիրներ կունենան, ուստի փոքր դպրոցներում օպտիմալացում նախուսափելի կլինի։ Այս հայտարարությունը կոլեկտիվի շրջանում մտահոգություն է առաջացրել։ Դպրոցում սովորում է 124 աշակերտ, անհանգստացած ուսուցիչներին մարզպետը հորդորում է սպասել ու չանհանգստանալ։ Գլխավոր հորդորներից մեկն էլ աշակերտների մեջ հայրենասիրություն սերմանելու մարզպետի ցանկությունն է, որը ցավոք շատ դպրոցներում ցանկություն էլ մնում է։ Նալբանդյանի կարծիքով, եթե ուսուցիչը դասասենյակ մտնի ու անվերջ դժգոհի, պարզ է աշակերտը դպրոցն ավարտելուց հետո ցանկություն կունենա Հայաստանից մեկնելու։ Սա նշանակում է, որ որոշ դեպքերում արտագաղթ կոչվող չարիքը առարկայի պես դասավանդվում է։ Նալբանդյանի խոսքով ուսուցիչներից շատ բան է կախված, ուստի մարզպետը մի շարք խնդիրների վերաբերյալ ուսուցիչների հարցերին պատասխանելուց հետո ներկաներին հորդորեց լավատես լինել։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Այս տարի օգոստոսին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի մասնակցությամբ մարզպետանում հրավիրված հանդիպմանը Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի նախագահը տեղեկացրեց կանանց սոցիալ-տնտեսական հզորացում Հայաստանում ծրագրի մեկնարկի մասին։ Ասոցիացիայի նախագահը ստացավ մարզի ղեկավարի ու մի շարք համայնքների ղեկավարների աջակցության երաշխիքը ծրագրի իրականացման ընթացքին սատարելու գործում։ Ստորագրվեց փոխմբռնման հուշագիր Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի, Լոռու մարզպետարանի և մարզի 12 համայնքների միջև։ Անցած շաբաթ Լոռու մարզպետանում կազմակերպված կլոր սեղան քննարկման ընթացքում խոսվել է ծրագրի ընթացքի մասին, նախանշվել են անելիքները։ Թեման շարունակում է «Իմ գործընկերը»։ Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում Լոռու մարզպետն է Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպության և այլ շահագրգիռ կառույցների ներկայացուցիչներն ու միայն կին գործարարներ։ Քննարկման թեման է կանանց տնտեսական հզորացման, հնարավորությունների տնտեսական զարգացման միջև կապը։ Ծրագիրը, որ իրականացվում է առայժմ միայն Լոռու մարզում, նպատակ ունի աջակցել կանանց սոցիալ-տնտեսական հզորացմանը։ Տևողությունը 36 ամիս է, արդյունքում կմշակվեն կանանց շրջանում ձեռներեցության զարգացման ուղված ծրագրեր, ինչը կնպաստի գործազրկության նվազեցմանը մարզում և տեղական տնտեսության զարգացմանը։ Գործողությունների իրականացման համար հիմք են հանդիսանում մարզում կատարված սոցիալ-տնտեսական ուսումնասիրության արդյունքները և կատարվելիք բոլոր աշխատանքները համահունջեն դրանց։ Ծրագիրն իրականացվում է Եվրամիության ֆինանսավորմամբ, գործընկերների թվում է նաև Լոռու մարզպետարանը։ Ծրագիրը մի քանի բաղադրիչներ ունի, որոնցից յուրաքանչյուրը առանձին-առանձին վերցրած բավականին հզոր են, և բնականաբար իրենք միասին բոլորը ավելի հզոր են լինում, և արդյունքն էլ շատ ավելի հզոր կլինի ընթացքում։ Դրանք են ինչպես խորհրդատվությունները, քննարկումները, հետազոտությունները, այնպես էլ, որ շատ կարևոր է, ծրագիրը նախատեսում է ֆինանսական աջակցություն տրամադրել այն կանանց, ովքեր ուզում են սկսել իրենց ձեռներեցությունը կամ ցանկ անում են ինչ-որ ձևով նաև հզորացնել դրանք։ Լոռու մարզպետը կարևորում է ասոցիացիայի կողմից իրականացվող ծրագրերը, հատկապես սկսնակ գործարաններին աջակցելու փաստահաշվի առնելով։ Մարզպետի խոսքով այս գործունեությունը դրական արձագանք է գտել Լոռու մարզի երիտասարդ կանանց շրջանում։ Իհարկե, ցանկություն կա նպաստելու դրական արձագանքները կրկնապատկելուն և առավել արդյունավետ գործելուն։ Նալբանդյանը կարևորում է հատկապես գյուղական համայնքներում առաջընթացի անհրաժեշտությունը։
Այս ծրագրի լոգո մարզում իրականացնելը ես շատ եմ կարևորում, համոզված եմ, որ կանանց սոցիալ-տնտեսական հզորացումը մեր մարզում, մեր համայնքներում ծրագիրը մեծ դեր ու նշանակություն ունի, և ես վստահ եմ, որ կանանց ակտիվությունը ինչ որտեղ նաև շարժիչ ուշ կհանդիսանա մեր տնտեսության զարգացման մեջ։ Հանդիպան ընթացքում ներկա կին գործարարների կողմից եղան առաջարկներ, քննարկվեցին հետագա անելիքները, խոսվեց նաև առկա խնդիրներից։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Եվս մեկ հասարակական կազմակերպության հետ համագործակցության մասին Լոռու մարզպետարանից տեղեկացնում են, որ ամանորիշ Շեմին Դիակոնիա բարեգործական հիմնադրամի հերթական ակցիայի շրջանակներում Վանաձորի 200 բազմազավակ ընտանիքների և միայնակ տարեցների բացվել է սննդամթերք։ Այս կազմակերպությունը Լոռու մարզում գործունեությունը ծավալում արդեն 2 տարի և բազմաթիվ ծրագրեր է իրականացրել։ Լոռու մարզպետարանի զարգացման ծրագրերի և ելույթության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանի տեղեկացմամբ Դիակոնիա բարեգործական հիմնադրամն իր ծրագրերը հիմնականում իրականացնում է Վանաձոր, Ստեփան Հավան, Ալավերդի, Աղթալա, Թումանյան, Գոգարան, Վահագնաձոր, Ջիլիզա և Արջուտ համայնքներում։ Առաջիկայում ևս մեծ ծրագրեր կան։ Թումանյան համայնքում կհիմնադրվի կարի արտադրամաս, Արջուտում նախատեսված է ստեղծել մեղվաբուծարան, իսկ Դսեղի առողջության կենտրոնի համար աջակցության ծրագիր կիրականացվի։ Ընդհանուր առմամբ մարզի 10 գյուղական համայնքային ամբուլատորիաներին կհատկացվեն սառնարաններ։ Սոցիալական աջակցության բազմաթիվ այլ ծրագրեր կիրականացվեն 2014 թվականի հունվար-փետրվար ամիսներին։ Արդեն երրորդ տարին է հայ-հոլանդական դիակոնիա կազմակերպությունը մարզում իրականացում է բարեգործական ծրագրեր սննդի հագուստի նայած սեզոններին, բարեգործություն բազմազավակ ընտանիքներին, այս տարի նախատեսվեց նաև որոշ քանակությամբ միայնակ ծերերին օգնություն սնունդ պաշխելու։ Արդեն Վանաձորում այս անգամ դեկտեմբերին կնախատեսվի 200 ընտանիքներին օգնություն, մարզի նաև այլ քաղաքներում և այլ համայնքներում է նախատեսված Գուգարք, Վահագնաձոր, Թումանյան, Ալավերդի, Ստեփանավան քաղաքներում նույն բարեգործությունն է իրականացվում։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային կյանքի էջն է, համայնքային խնդիրներով ու դրական զարգացումներով։ Դսեղ 2013 թվականին գյուղում մեկնարկել են մի շարք կարևոր շինարարական ծրագրեր, որոնց մի մասը շարունակություն կունենան նաև հաջորդ տարի։ Գյուղապետ Նորիկ Քոչարյանն արդեն 78 տարեկան է, Հանրապետության ամենատարեց գյուղապետը մասնագիտությամբ շինարար է, ասում է իր կյանքի մնացած տարիները պատրաստ են ներդնել Դսեղի զարգացման կարևոր գործին։ Counterpart International միջազգային կազմակերպության և համայնքային բյուջեի միջոցներով այժմ վերանորոգման ընթացքում է գյուղի մանկապարտեզի շենքը։ Վերանորոգման աշխատանքները գրեթե ավարտական փուլում են և այժմ շինարարները վերջին շտկումներն են կատարում, իսկ մանկապարտեզի տնօրենն ու դաստիարակներն անհամբեր սպասում են աշխատանքների ավարտին։ Վերանորոգման աշխատանքները մեկնարկել են հոկտեմբերի 15-ին։ Մանկապարտեզ հաճախում էր 42 երեխա, 9 երեխա մենք ճանապարհեցինք դպրոց, բայց կան բազմաթիվ դիմումներ, որոնք մենք պետք է ապահովենք հետո, քանի որ հիմա շենք ինչպես տեսնում եք ավելի լավ վիճակում է և կարող ենք նորից 42-50 երեխա ընդունել մանկապարտեզ։ Կան շատ երեխաներ, բայց քանի որ չի եղել հարմարություններ, չի եղել ֆինանսական լայն օգնություն նախկինում, մանկապարտեզն ունեցել է 1 խումբ։ Ծրագրի ընդհանուր արժեքը շուրջ 17 միլիոն դրամ է, որի 11 միլիոնը ներդրել է միջազգային կազմակերպությունը, իսկ մնացած մասը հատկացվել է համայնքային միջոցներից։ Ժամանակի առումով պետք է մենք 21 տարի համահունչ շինարություն և վերանորոգման աշխատանքներ կատարենք իր բոլոր ինժեներական կոմունիկացիաներով։ Գազաֆիկացրել ենք, ջեռուցում ենք անցկացնում, բարեկարգում ենք, այդ բոլորը նպաստելու են մեր երեխաների դաստիարակմանը և բարեկեցությանը։ Գոհ են բոլորը, և երեխաները, և ծնողները։ Դսեղում բազմաթիվ հուշարձաններ կան։ Գյուղի նախկին գերեզմանատան տարածքում է գտնվում Մամիկոնյան գերդաստանից Իշխան Վահրամին վերագրված գերեզմանը, որը կառուցվել է 8-րդ տարում։ Քարակոմ հուշարձանը վտանգված էր։ Այս տարի վարչապետի և մշակույթի նախարարի Դսեղ կատարած այցելության ժամանակ գյուղապետը նախարարին ներկայացրեց հուշարձանի վիճակը։ Շատ չանցած այստեղ հնագետները սկսեցին պեղումներ, այժմ ընթացքի մեջ են հուշակոթողի վերականգնման նախագծանախահաշվային աշխատանքները։ Միջոցները կա, գումարը սառեցված է, մենք նախաշիվը կազմել ենք, տվել ենք նախարարությանը,
Garnane, cartul meu, mi-a stat asta în gorba și hatanca. Ai stari ghiurum de gadervele, zucaranel, șutov că te gadervele, neft, vofi sunah pamaner, pare carcfele, ghiuri reaparacă, caruțfele, manga ca în haha reaparac. Sacan ghiuri himna cântir și au una cum ai menal mașfat cerea cățere. Ghiurnunic s-a înveț kilometri artachi, e xaner cu kilometri neșkingerea ghid. Ai boloră, jamanak în caruțfele, tu manani, haurea meche capac țiam, ai jamanak vațunină, tazari din arvațunină, tvacani, ananțele în bavacanin. 50 տարի այդպես կարելի ասել մոտենում է 50 տարի, դա խիստ վերանորոգման կարիք ունի։ Հիմա ես դիմել եմ Հանրապետության ղեկավարությանը, խոստացել են վարչապետը գյուղում լինելով, որ անպայման աջակցեն, օգնեն այդ ջրագծերը, եթե նորը չկառուցենք, ապա կապիտալ վերանորոգենք։ Իհարկե ես հույտ եմ հայտնում, որ այդ աշխատանքը տեղից անպայման կշարժվի։ Գյուղում տարեց տարի զարգանում է անասնապահությունը։ Գյուղատնտեսության այս ճյուղի զարգացման համար դսեղն ունի բոլոր նախապայմանները, իսկ գյուղի զարգացման հեռանկարը գյուղատնտեսությունից բացի, գյուղապետ Նորիկ Քոչարյանը կապում է նաև զբոսաշրջության զարգացման հետ։ Այս ուղղությամբ արդեն կոնկրետ քայլեր են ձեռնարկվում, և դսեղ համայնքն ընդգրկվել է զբոսաշրջային տարածաշրջանային կենտրոնի կազմում։ Այս համայնք յուրաքանչյուր տարի մինչև 10,000 հյուր է այցելում, ինչպես աշխարհի տարբեր երկրներից, այնպես էլ Հայաստանից։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Մղարդ, այստեղ մեր լրագրողին ուրախ լուր են հաղորդել, գյուղում զարգանում է անասնապահությունը։ Գյուղում առկա անասունների քանակը գերազանցում է խորհրդային տարիներին պետական տնտեսության ու մասնավոր հատվածում ունեցած գլխաքանակը։ Հիմա գյուղն ունի 500 գլուխ խոշոր, 800 գլուխ մանր եղջերավոր անասուն, առաջընթաց կնայ փողագործության առումով։ Մշակվող ցանքատարածություններն ավելացել են 20 հեկտարով, բայց նաև խնդիրներ կան և ոչ միայն անասնապահության ասպարեզում, Մղարդում ասել են մեր թղթակցին։ Օզունի ենթաշրջանի համայնքների, այդ թվում նաև Մղարդի համար լուրջ խնդիր է ճանապարհների հարցը։ Տաշիր բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ և Օզունի ենթաշրջանի 4 համայնքների ներդրմամբ Օզուն Ստեփանավան ճանապարհին այս տարի աշնանը հողահարթեցման աշխատանքներին իրականացվել շուրջ 12 կիլոմետր ճանապարհահատվածում։ Միշտ արել են միամիսը դիմացել, բայց ասենք հիմի նորմալ հումք ենք լցրել, պիտի մինչև գարուն բավարարի։ Մղարդի գյուղապետարանը և գրադարանը տեղակայված են մշակույթի կենտրոնի շենքում։ Վերջերս World Vision բարեգործական կազմակերպության միջոցներով վերանորոգվել է մշակույթի կենտրոնի շենքում գործող նաև սոցաշխատողի սենյակը։ Շենքի դահլիճային մասը, սակայն, ավերակ է հիշեցնում, որտեղ չկան ոչ լուսամուտներ, ոչ էլ հատակ։ Մշակույթի տան շենքի տանիքը մասնակի նորոգվել է գյուղապետարանի միջոցների հաշվին։ Էլի հաջորդաբար ոնց որ շարունակում ենք մասնակիորեն կոսմետիկ վերանորոգում, առայժմ ընթացքի մեջ այլի մեկ սենյակ։ Շենքի ամբողջական նորոգման համար գյուղապետարանը միջոցներ չունի։ 70-80 միլիոն դրամի ծախսապահանջում։ Այդ տիպային էս նույն շենքի ծաթերը վերանորոգել են, գիտեմ ինչ գումարներ են ծախսվել, ինչել են։ Դա մեր, ոնց են ասում, մեր խելքի, մեր հնարավորության բանը չի։ Մղարդում առավել առաջնահերթ խնդիր էլ կա, դա ջրի հարցն է։ Տարեց տարի պակասում են գյուղի աղբյուրների ջուրը։ Նախորդ տարի պետական միջոցներով գյուղը գազիֆիկացվել է, սակայն ջրի հարցն առայժմ ամենասուրն է ու մնում է չլուծված։ Համայնքի բյուջեի ֆոնդային մասում 2 միլիոն դրամ կա։ Գյուղապետը սպասում է աջակցության ծրագրերի և պատրաստ է այս գումարն էլ ներդնել համայնքում ջրի խնդրի լուծման համար։ 3-3.5 կիլոմետր ջրագից քաշվի, նոր ջրհանգայան կառուցվի, մենք ունենք այդ գյուղեկով մագիստ, ներքին ցանց ունենք, վերանորոգման կարիք ունի, բայց դե սկզբնական շրջանում հնարավոր է օգտագործել, շահագործել։ 2014 թվականի համայնքին հատկացվող պետական դոտացիան կկազմի 4.700.000 դրամ։ Հաջորդ տարի գյուղում նախատեսում են շուրջ 7 միլիոն դրամ սեփական եկամուտ հավաքագրել։ Այս գումարով էլ պատրաստվում են լուծել գյուղի առջև ծառացած խնդիրները։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Յաղդան գյուղի Հունայկա կոլեկտիվ տնտեսությունը մշակում է գյուղի հողերի 90%-ը։ Մշակվում է ցորեն ու կարտոֆիլ։ Այս տարվա բերքատվությունը լավ է, գյուղացիներն էլ կոլեկտրից ստացել են իրենց հողաբաժնից հասանելիք բերքը։ Գյուղացիներն ապահոված են թե հացահատիկով և թե կարտոֆիլով, և ձմռան այս օրերին կարելի ասել հանգստանում են։ Յաղդան համայնքի սեփական եկամուտները կազմում են 3 միլիոն դրամ։ Ապարքներ չկան, հողի հարկի հավաքագրումը ևս ապահովում է 100%-ով, քանի որ կոլեկտիվ տնտեսությունը բարեխղճորեն կատարում է իր հարկային պարտավորությունները։ Ֆերմերային տնտեսությունում երիտասարդները կարողանում են նաև աշխատանք գտնել և տարվա 9 ամիսներին նաև աշխատավարձ են ստանում։ Սա էլ որոշչապով լուծում է գյուղացիների սոցիալական խնդիրները։ 2 ամիս աշխատանք չունեն, այս դեկտեմբեր-հունվար, փետրվարից արդեն էլ գնում են կարտոֆիլ են ժոգում, որ մարտին ցանքսն անեն, ու սկսվում է ցանքսը, ու մինչև բերքահավաքը գալիս է նոյեմբերի վերջը, մարտի աշխատում են։
Եվ ասենք պատկերացրեք, շատ կոպիտ հաշվարկներ անելով, եթե ընտանիքից երկու մարդ էսօր գնում է աշխատանքի, հաշվեք 20 օր 60-60, 120 000 դրամ, ամսական իրանք տուն են բերուն։ Յաղտանի գյուղապետի խոսքով վերջերս լուծվեց գյուղի գլխավոր հարցերից մեկը՝ գյուղը գազիֆիկացվեց, սակայն գազի բաժանորդները քիչ են, քանի որ շատերը ժամանակավոր բնակիչներ են եւ գյուղի առանձնատների ուղիղ կեսը բնակեցված չէ։ Ապրող չկա։ Այդքան ծախսնանես ու գուագազի տրուբեն տանես, հասնես ասենք թե այդ փողոցի ծերեն ու աբոնենտ չլինի, դա էլ ասենք թե մի քիչ տրամաբանական չէ՞։ Յաղտանում ջրի խնդիր թեև կա, սակայն ավելի շատ կապված է ոչ թե մատակարարման, այլ ներքին ցանցի մաշվածության հետ։ Նախկինում գյուղի ջրամատակարարումը շուրջօրյա էր, հիմա արդեն ջուր ստանում են 2 օրը 1։ Ոչ բոլորը, սակայն, իրենց բակում ջուր ունեն, կապված ջրի ճնշման հետ երբեմն ավելի բարձր առանձնատներում ջուր չեն ստանում։ Զաուրի Կուրաշվիլին արդեն 10 տարի է բնակվում է Յաղտանում, ջուր տանում է իր հարևանի բակից։ Թեև արդեն երկար ժամանակ է ապրում եմ այստեղ, բայց ինձ բնակարան ջուր չեմ բերել, ժամանակ չեմ ունենում, օգտվում եմ հարևանի սաղբյուրից։ Համայնքային բյուջեն բավականեցնում է հիմնականում գյուղապետարանի աշխատակիցների աշխատավարձի ֆոնդին։ Վերջերս ջերուցման համակարգի անցկացվել գյուղապետարանի շենքում, գյուղապետարանի միջոցներով նաև փողոցների լուսավորության համակարգի անցկացվել, իսկ Գարնանը նախատեսում են վերանորոգման աշխատանքներ սկսել հայրենական պատերազմի մասնակիցների հուշարձանում։ Լրիվ վերանորոգեմ, կարգավորեմ, սարքեմ, զաբորանեմ, որպես մնա համայնքի ուշարձան։ Ձմռան այս ամիսներին գյուղը կարելի է ասել մեկուսանում է արտաքին աշխարից։ Ճանապարհների անանցանելիության պատճառով շատ հաճախ գյուղ չեն հասնում նաև Ստեփանավան Ալավերդի կամ Ստեփանավան Վանաձոր ավտոբուսները, թեև գյուղապետ Վալենտինա Կիրխանաջևան նշում է, որ գյուղի ճանապարհները ձմռան ամիսներին մաքրվում են։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Եվ այս թողարկման մեր վերջին տեսանյութը, ըստ պաշտոնական տվյալների, Եղեգնուտ համայնքում բնակվում է 875 մարդ։ Գյուղի հիմնական բնակիչները հիմա տարեցներ են, որոնց ավակներն ապրում են արտերկրում կամ Հայաստանի տարբեր քաղաքներում։ Համայնքի բնակչությունը հիմնականում զբաղվում է անասնապահությամբ, գյուղը շրջապատված է անտառներով և շատ գյուղացիներ իրենց սոցիալական խնդիրները լուծում են օգտվելով անտառի հատապտուղներից։ Եղեգնուտ համայնքի մանկապարտեզում գործում է 1 խառը խումբ։ Այժմ մանկապարտեզ հաճախում է 10 երեխա։ Երիտասարդ ընտանիքները գյուղից տեղափոխվել են, դրա պատճառով մանկապարտեզում էլ երեխաների թիվն է նվազել։ Այս տարի ընդամենը 2 երեխա եմ ուղարկել մանկապարտեզից, 3 երեխա է առաջի դասարանը։ Եղեգնուտի մանկապարտեզի սաներն էլ բոլոր երեխաների նման ամանորի երազանքներ ունեն, նվերներ են ակնկալում ձմեռ պապիկից։ Ձեզ ուզերեմ տիտնիկ մեկեր ամանցաման։ Ումից ես ուզեր։ Ձմեռ պապիկից։ Ես ձմեռ պապից ավտո։ Նինա Հովսեփյանի 2-որդիները բնակվում են արտերկրում, իրեն այցելում են միայն ամռանը, ինքն էլ ամբողջ տարին գրեթե միայնակ է, բացառությամբ այն օրերի, երբ հարևան գյուղից հյուր է գալիս դուստրը։ Մի տղա Զմինիցայա, մինն էլ Մոսկվայա, իրանց ընտանիքներով։ Հա, դե մեմին տղեկս գալիս են, մեմին էլ կարմ չեն, ֆինանսը հերիք չանում, կարմ չեն գա։ Ամանորեն Նինա Հովսեփյանը դիմավորելու է միայնակ, գյուղում շատերն են իր ճակատագրին արժանացել։ Ուզեմ գան, այն էլ ոնց կուզեմ, բայց գալել են։ Մենք տղես անպայման իրանք ու փաթող կգա։ Լենա Հարությունյանը երկարամյա մանկավարժ է, 52 տարի աշխատել է դպրոցում, զբաղեցրել պետական պաշտոններ։ Լենա Հարությունյանի որդին էլ բնակվում է Շվեդիայում, իր դուռը բացողները Թորն ու նրա կինն են, ովքեր բնակվում են Վանաձորում։ Տիկին Լենան նշում է, որ շատերն են գյուղում միայնակ մնացել, երիտասարդների համար գյուղը հրապուրից չէ, չկան ժամանցի վայրեր, հետաքրքրություններ։ Երեք եկել են, մի մեքենա պետք էր ջարդել, դասավորել, կարգավորելու գնացել։ Երիտասարդ ընտանիքների դրսում աշխատող տղամարդիկ արդեն վերադարձել են և իրենց ընտանիքների հետ կնշեն ամանորն ու հաջորդ տարի կրկին կմեկնեն արտագնե աշխատանքի, ասում է Արմենուհի Հովսեփյանը։ Օրինակ մեր քո ախպերներն էլ ընտանիքներով են գնացած, չեն գալի, համառները գալիս են մեզ տենը, նորից գնում։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Սա մեր այս թողարկման վերջին տեսանյութներ, այս տարվա մեր վերջին թողարկմանը հետևեք նաև դեկտեմբերի 30-ին Մարսի խոշոր քաղաքների տարեվերջյան սոցիալ-տնտեսական ցուցանիշների ամփոփումով։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն հաջողություններ։